Paruhi Sofi Devoyan կրտսեր մեկ անգամ չէ, որ հայտնվել է քննարկումների կենտրոնում, որոնք կապված են եղել նրա անձնական կյանքի հետ։ Պարուհին ժամանակին բավականին ակտիվ հրապարակումներ էր անում և չեր թաքցնում իր հարաբերությունները, սակայն վերջին շրջանում նա կարծես թե որոշել է գաղտնիություն պահպանել։ Այնուամենայնիվ, օրերս Սոֆին Instagram-յան իր էջի ստորի բաժնում զվարճալի հոլովակ էր տարածել, որտեղ գրված էր, որ նախկինից հետո ոչինչ արդեն վախենալու չէ։ Նշենք, որ իր վերջին հարցազրույցներից մեկի ժամանակ էլ Սոֆիի տատիկը Սոֆի Դևոյանը իր խոսքում մանրամասներ էր հայտնել նաև իրենց ընտանեկան հարաբերությունների մասին։ Զրույցի սկզբում պարուհին պատմել էր իր օրվա ընթացքի մասին. «Ես սիրում եմ քնել, երբ տեսնում եմ աստղեր, և սիրում եմ արթնանալ, երբ ինձ լույսն է արթնացնում. Սիրում եմ առավոտյան րոպեները. Ընդհանրապես մենք ընտանիքով լավ ավանդույթ ունեինք, առավոտյան դուրս էինք գալիս քայլելու. Ուժը չգիտեմ որտեղից եմ վերցնում, Աստված է այդ ուժը չկորցնեմ»։ Պարուհին անդրադարձ էր կատարել նաև մարդկային հարաբերություններին ու նշել, որ իր կարծիքով երեխաների վրա երբեք պետք չէ բղավել. «Շատ մամաներ պետք է փոխվեն և սովորեն երեխայի հետ բացատրելով խոսել. Ես երկու ձևի մարդկանց եմ սիրում, բարի և հանգիստ. Մենք տարօրինակ ժամանակաշրջանում ենք ապրում, երբ դաժանությունն ու պրոգրեսը իրար հետ են շարժվում»։ Իսկ ահա իր և Գյորգի Պողոսյանի բաժանման մասին խոսելիս Սոֆի Դևոյանը ասել էր. «Այնինչ, որ լինում է, պետք է լինի, ինչ ուզում է, Սարա. Մեր լեզվի մեջ անգամ ինչքան ցավ կա, ամուսնացավ, հիվանդացավ, սաղ ցավա, դրամը եթե հակառակ կարդակ մարդա, ես դա չեմ ընկալում. Կցանկանայի, որ մեր հիմնը փոխվեր, փոխվեր երկրի էներգիան, հիմնը միշտ պետք է տանի բարձունք, դեպի վերելք. Ես միշտ ասում եմ, որ մարդուն պետք է սովորեցնել լինել երջանիկ, պետք է աշխատել լինել գոհ, եթե անգամ ինչ-որ բան այն չէ»։ Դևոյանը խոսել էր նաև ընտանիքի անդամների հետ հարաբերությունների մասին ու նշել. «Ես երբեք հարսիս տղայիս չեմ անի նկատողություն, ինչ որ ձևի կխոսեմ, մենք այնքան լավ ենք հասկանում իրար, զառը չկաս, որ մտավ մեր տուն, դրվածքն այդպիսին էր, մեզ մոտ այնքան համահուն չէ ամեն ինչ, երևի դա մեծից էլ է գալիս, իմ ամուսինն էլ շատ հանգիստ անձնավորություն է, անձնավորություն, ով ամեն օր ինձ կարող է զարմացնել, երեխաներիս էլ եմ ասում, Աստված չտա գա մի օր, երբ դադարես հիանալ, դադարես զարմանալ, ես չեմ սիրում անտարբեր մարդկանց»։ Պարուհին և թոռնուհին Սոֆի Դևոյան կրտսերը համատեղ բազմաթիվ սվարճալի հոլովակներ ունեն, որոնք երբեմն հակասական մեկնաբանությունների տեղիք են տալիս։ Սոֆի Դևոյանը նշել էր, որ այդ ամենը անում է միայն հաճույքի և սվարճանքի համար. «Դա փոքրիկ վայրկյան է, երբ անջատվում ես կենցաղից և լսում ես, ինչ է ասում քո թոռնիկը, իսկ դա հիմնականում իր միտքն է. Ես իրեն չեմ կարող մերժել երբեք, իմ թոռնիկներին շատ եմ սիրում, իրենց խոսքը իմ համար օրենք է, որ տղաս փոքր էր շատ քիչ եմ իրեն նկատողություններ արել, միշտ որպես անձ եմ վերաբերվել, ես իմ թոռնիկներին էլ միշտ ասում եմ, դուք ամեն ինչի կարող եք հասնել և կհասնեք»։ Սոֆի Դևոյանը մեկ անգամ չէ, որ նշել է. «Ինքը պետության կողմից իրեն գնահատված չի զգացել, նույն թեմայի մասին խոսելիս նա ընդգծել էր. Դա ինձ համար անցած էտապ է, իմ բոլոր կոլեգաները ժողովրդական արտիստի կոչում ունեն, ես այդպես էլ չստացա, դա ինձ չի հուզում արդեն, դրանով չի, որ ես պետք է ինքնահաստատվեի, ես բավականին ինքնաբավ մարդ եմ, չեմ ունեցել երբեք մեծ հովանավորներ»։ Իր տարբեր հարցազրույցների ժամանակ պարուհին նաև հաճախ է նշել. «Պետք է սովորել կյանքում իմանալ ու տարանջատել կարևորն ան կարևորից. մեկի համար կարևոր են ընտանիքը, ընկերները, մյուսի համար աշխատանքը. Երբ մարդ իր մեջ դա հասկանում է, այդ ժամանակ կարող ենք ասել, որ նա երջանիկ է»։ Երբ մարդ ներքուստ ուրախ է, այդ ամենը արտացոլվում է նրա աչքերում, արտաքինի մեջ. նա քայլող լույս ու սեր է դառնում, ով անտարբեր չի թողնում ոչ ոքի. դրա համար բավական է ընդամենը մեկ բան՝ սեր. Մարդիկ սեր պետք է կրեն իրենց մեջ. Հիշեցի մի դրվակ, երբ Իսպանիայում էի, ինձ հրավիրեցին գարեջրատուն, որտեղ կողքի սեղանին նստած էր մի կին, ով մեղմ ասած շատ տգեղ էր իմ աչքին թվում, լռություն տիրեց ու միացավ երաժշտություն. ես իմացա, որ այդ կինը շուտով պետք է պարի և մտքումս արդեն ինձ համոզում էի, թե ինչպես եմ հետևելու նրան. երաժշտության առաջին նոտաները խփեցին ու այդ կինը բեմ դուրս եկավ, ֆլամենկո էր պարում. ես շուրջս ամեն ինչ մոռացա, տարվել էի այդ կնոջ պարով, անգամ զգացի, որ շունչս կտրվում է. այդ կինն իմ աչքին ակնթարթի մեջ վերափոխվեց ու դարձավ ամենագեղեցիկը կանանց մեջ. ես ծանոթացա նրա հետ, շատ տարիներ անց իմացա, որ ես տեսել եմ աշխարհահռչակ պարուհիներից մեկին»։
Ուզում եմ ասել, որ մեր կյանքում կան մարդիկ, որոնց հետ խոսելիս կարող ես հիասթափվել եւ կան մարդիկ, ովքեր ոչինչ չեն անի քեզ դուր գալու համար, պարզապես կանցնեն կողքովդ եւ դու կզգաս մեծ չափաբաժնով ջերմություն, կստանաս անասելի մեծ էներգիա։ Պատահական չէ, որ ես իմ խոսքում նշեցի երջանիկ մարդ լինելու հանգամանքը։ Հենց այսպիսի մարդիկ են կյանքում երջանիկ լինում, իսկական, անկեղծ ու էներգիայով լեցուն։ Ես շատ երջանիկ եմ, որովհետեւ անում եմ այն, ինչ սիրում եմ։ Եթե կաք մեջ սեր որևէ գործի հանդեպ, դու անկարելի է, որ դա վատանես, չես կարող չստեղծագործել։ Ես իմ կյանքն առանց արվեստի չեմ պատկերացնում, առանց պարի, կինոյի, նկարչության, իմ բոլոր զգեստների հեղինակն եմ հանդիսանում ես, ու դա ոչ այլ ինչ է, եթե ոչ մտքի թռիչքի արդյունք։ Ես արվեստի մեջ ապրող այդ աշխարհը գնահատողներից եմ, ինձ անասելի բարդ է թվում այն հարցը, թե ինչ է պարը, այն իմ կյանքն է, իմ սերը։ Ուզում եմ, որ կյանքում ոչ մեկ չի մանա ինչ է նշանակում հոգնել աշխատանքից, ինքս առաջնորդվում եմ այդպես, երբ պար եմ բեմադրում, մոռանում եմ ժամանակի սնվելու մասին, որովհետև հոգևոր այդ զգացողությունները, երբ աշխատելիս ստանում եմ, ավելի մեծ բավականություն եմ պարգևում ինձ։ Երբ հետահայաց նայում եմ իմ ճանապարհին ու համեմատում այսօրվա հետ, հասկանում եմ, որ մեր օրերում կան բազում հնարավորություններ։ Իմ ժամանակ ինձ ոչ մեկ հնարավորություն չի տվել պար բեմադրելու, իսկ ես անում եմ հակառակը, հավատում եմ մարդուն, դա ամենակարևորն է։ Առաջին անգամ չի ստացվի, երկրորդ անգամ չի ստացվի, իսկ երրորդ անգամ արդեն նրանք կստեղծեն բամադրություն, որը կունենա միտք, դրամա, ինչու ոչ այն կվերածվի նաև հեքիաթի։ Ես ուզում եմ, որ իմ սաներն անցնեն իմ ճանապարհը զգալով բեմում գտնվելու հաճույքը, որովհետև բեմը անսահմանություն է, որի մեջ կաս միայն դու, նշել էր պարուհին։ Մենք արդեն Մոսկվայում ենք, Ես ինչ եք տենց լուրջ խոսում, ինչ համերգը, ամեն դեպքում ինունեն չէր ուզում ասել, բայց վաղը համերգի ենք, բայց համերգի գաղտնիքները չես ուզում բացես, գաղտնիքները, Я бы рассказала, ну говори, ну мне, ну говори. А, че? Մենք ամբողջովին ունեն էին սպասում, չէին ուզում թողնել այս անգամ Մոսկվա, բայց լավ է։ Չէ, Ալա Պուգաչովան, ուր է Ալա Պուգաչովան, Ալա Պուգաչովան են կողմեր դանու տեղ, ուր է Լևոնյանը։ Դուք ինչ եք սենց առանց ինչ խոսալու բան ունեք, հա? Հազար ջան, ինչի էս տխուր դուք եկանք Մոսկվա տեղ, բան արևը պրծավ, բան հեսա արև եք վերել, բացի համ պրոբլեմ չի ունեցել, միանգամից թողել են իրան Մոսկվա, սյո լրիվ միանգամից ճանաչում են, սիրում են, հա, ոչ մի սանկցիայի տակ չեմ ես, սենց ճիշտ ապրում ենք Զար ջան։ Առաջին ինչ արել ենք, օդանավակայանից եկել ենք եկեղեցի, որպեսի մասնակցենք պատարագի, կարծում եմ շատ լավ սկիզբ է։ Վիդեո չէ, դեմ է ձերո բանեք բոլորով,
Pamasin, kes? Hai. Kapmam. Kapmam, talise. Tolisha. Portu, yerchani klinis. Kakoras. Imam John, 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 but John, John, but John, oh John, but John. John, but John.